Արարատ 73-ի լեգենդ Խորեն Հովանեսյանից փորձել ենք հետաքրքրվել, թե ում է տեսնում ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում՝ գործող նախագահ Արմեն Մելիքբեկյանին, թե Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ազգային հավաքականի նախկին ֆուտբոլիստ Արաս Օզբելիսին։ Ես սպորտիկան ես որպես բան ես արդեն իմ տեխնոցն առաջարկել եմ, չէ՞, ով պետք է լինի ակումբի կողմը։ Ճիշտ է, ես ոչ էլ ոչ ունեմ ասելու, որ հաղթի թե խաղթի։ Այսինքն սատարում եք Մելիքբեկյանի թեկնածությունը։ Ու պաշտպանությունը դա ուրիշ բան է, ասում եմ նա դուք որ առաջարկեք մեկին, ուրեմն չէ, ես ոչ մի բանի չեմ խառնում, ուղղակի որ նա որ գտնում է գործիչն է, թող դա էլ հաղթի, ինչ ասեմ։ Իսկ ինքներդ, հա, որպես… Ուղղակի հա, ուղղակի ինքը իր աշխատանքով ցուցադրել, որ նորմալ աշխատել է, ես չգիտեմ ինչ ասեք, կուսներ ա գնում։ Ուղղակի պարոն Հովանես… Մի բան ա խոսում, մի բան ա ասում, ընդհանրապես արդեն հոգնել եմ, հասկանում եք, ստեղ ընդեղ բանը ոչ էլ ուզում եմ ներկայանալ։ Պարզապես որը գտնում են ընդեղ խոր քաղաքի օր հայկական ֆուտբոլի համար մեզ բան արել, ինչ ասեմ, ես ոչ մի ընդեղ ոչ մի չունեմ, խնդրը դա է։ Հասկացա։ Պարզապես պարոն Հովանեսյան, շատերը նշում են, որ գործող նախագահ ըստ էության ֆուտբոլի զարգացմանը միտված որևէ քայլ չի արել, ընդհակառակը զարմանում եմ նրանի համար, այսինքն ասելի մի քանի քոսոց դա ինչ որ բան չի հասկանում, այս ինքին աչքը տալիս այն բանանում է, որ նիստերը լինում է, լրը ինչ որ կա թափանցիկ ձևով, այսինքն ինչի չեն խոսում, գալիս են վերջերը ցախ հելնում են, ասենք պարզել ինչ ա կատարում, չի կարելի, մի բան ժողովուրդ ենք մնացել, փոխենք սաղս համախմբենք, մի բան անենք, ինչ-որ թերություններ կա, թերությունները վերջացնում, քչացնենք, դա ուրիշ հարց ա, ասենք դուրս են գալ, ասում են դիտեք սա պետք ա լինի, սա բան անենք, մենք սա կանենք, դից չէ։ Հասկացա, լավ, բանում ենք, գոնե խոսալուս, գոնե փաստեր ունենան, բաներ ունեն, ասել, էլի, ասելով չի ամեն ինչ ա։ Հասկացա, շնորհակալ եմ ձեզ ամեն դեպքում մեկնաբանություն։ Դե, արդյոք ես էլ եմ ասում, որ բանը որ կտնվում ես, թող իրանել ընտրեն, ինչ որ ես, ոնց ասում ես։ Անդրադառնալով կոնկրետ Արաս Օզբիլիսին, ֆուտբոլի լեգենդը նշում է. Ես Օզբիլիսյանը խնդիր չունեմ, նորմալ տղա, այսինքն դուք գոնե ճանապարհ ասեք, թող ասենք այդ ակումները, որ ուզում են իրանք ասել, իրանք ուղղակի դնել, շատ դժվար է, հասկանում եք, ֆուտբոլ խաղալը մեկ էլ աշխատելը։ Եթե ուզում են թող իրան ֆիլմատ ակումբում դնեն, առախաղը դնեն կամ ինչ դնեն, թող նա իր աշխատանքով ցույց տա, ինչ կարա արազը, խնդիր չկա, ես 2-0 կողք կլինեն, ֆուտբոլ խաղալը ուրիշ է, աշխատելը ուրիշ է, կազմակերպչական աշխատանքով ոչ մի անգամ չի զբաղվում ինքը, ինքն էլ արդյունքում ժամանակ ունի, խնդիր չկա, նա ակումբներ կա, թող բարձրացնի, ցույց տա, որ ես եմ անում, են եմ անում, են եմ անում, որտեղ շատ դժվար էլի ֆուտբոլ խաղալը ու ակում ղեկավարել է, ես հիմնակ ակում չես, համ դրիկ ֆուտբոլը պետք ա ղեկավարես, էլ հետի ես ձեզ ասում շատ դժվար գործ ա դա, հետի մի օրում չի լինում, երկու օրում չի լինում, դրա ժամանակ ա պետք, չէ, ժամանակ էլ ֆեդերացիան բան չէ, էլ հետենց ռեկալան ու բան ասենք, ես էլ կոսմոնավտով ուզում դառնա, հասկանում եք, բա էլի ընդեղ թեմա չկա, ես ինչ ասեմ, ուզմիսին կարգին տղա ֆուտբոլիստ ա, նորմալ ա, վատինան պետք ա գոնե ժամանակ մի քիչ զբաղվի այդ հարցով, ինչ ա արել։ Հասկացա, շատ շնորհակալ եմ պարոն Հովանեսյան ջան։ Խնդրից խարճկա, դու գիտեք մեջ ձեզ պարտավորություն տալի, գիտեմ, ես ձեզ ձեռում ես իմ կարծիքը, իմ մտքերը ես արտահայտում։